Ես արցախցի եմ։ Այդ չես որոշում, դու պարտավոր ես պահես քո տունը, կապչունին արես, դու տղա ես թե աղջիկ։ Այդ ընդհանրապես դեր չի կատարում։ Եթե դու պետք ես, ուրեմն այնտեղ ես։ Որտեղ եք եղել, ինչ եք արել։ Չեմ կարող կոնկրետ այդպես տեղեկություններ ասեմ, այն ինչ որ պետք է այն էլ արել եք։ Բայց առողջություն եղա։ Այո։ Ես մեկ էլ հալալ երեք եղբայրս։ Ո՞նց էր եղբայրն։ Լավ է։ Լավ է, հա, փառք Աստծո։ Ինչ որ դժվարությունների մեջ ովանցել եք։ Իհարկե, առանց դժվարության չես կարող հասնել հաղթանակի, չես կարող հասնել ինչ որ լավ բանի։ Եթե դժվարությունը կա, այդ արդեն ցույց է տալիս, որ վերջը պետք է ձգտես ու հասնես լավին, վերջը լավ անելով։ Իսկ ինչով է զբաղվում, ինչ մասնագիտություն ունի։ Ես տնտեսագետ եմ, էկոնոմիստ եմ, ֆոտոգրաֆ եմ, ու ավել բան չեմ կարա ասեմ կոնկրետ ռազմական գործողության հետ կապված։ Բայց հիմա զենքով եք փոխաբերական իմաստով, ֆոտոխցիկը դրել եք մի կողմ։ Այո։ Խաղությունից հետո ինչ եք անելու, խաղությունը ինչպես եք պատկերացնում։ Պետք է ամեն ինչ անենք նախ, որ հասնենք մենք այդ խաղաղությանը։ Խաղաղությունը եթե լինի, մենք ամեն ինչով հետ կարանք զբաղվենք։ Իրավիճակի մասին ինչ եք մտածում։ Իրավիճակը շատ ծանր է, բայց կայուն։ Լավ են, լավ է լինելու են, ուրիշ ձև չկա։ Հիմա Ստեփանակերտում եք, հա՞։ Այո։ Հա, այստեղ կազմակերպչական աշխատանքներ եմ կատարում, կոնկրետ ապաստարաններում մարդկանց օգնել, ահաց սարքելա եւ այլն։ Միչեւ որ կանչեն, գնամ դիրքեր։ Երկու կողմից էլ։ Իսկ մարդկանց դրամատուրգությունը ո՞նց է։ Ընդդիր մարտական։ Թե այստեղի մնացողներին է եւ թե այնտեղին։ Ինչ ցանկություն ունեք, երազանք, նպատակ։ Դե հենց որ բոլորի ցանկությունը երազանքները հիմա կայանում անրանում, որ լինի խաղաղություն, հենց որ մեկնամ էլ ցանկությունը։ Էլ ինչ կուզեք ավելացնել։ Ավելացնելու ոչ մի բան չունեմ, դուխով ամեն ինչ լավ անել, ուրիշ տարբերակ չկա։